Դուք էլ եք եկել Նիկոլ Փաշինյանի հետ զվարճանալու։ Որտեղից եք իմացել։ Երևանից։ Հա, որտեղից, համացանցից։ Գրանցվել եմ եւ եկել։ Քանի որ ես երաժշտասեր եմ շատ։ Բարդություններ չեղան գրանցվելու։ Ոչ, շատ հեշտ գրանցվեցի։ Ինչպես է եղել, խնդրեմ, մեկ ասեք, ոնց եք դիմել։ Օնլայն գրանցվեցի, ուղղակի տեսա այդ հրավերը եւ առաջի գրանցվողներից երևի ես եմ եղել։ Քանի օր հետո արձագանքեց։ Չեմ հիշում, ճիշտ ասած, չեմ կարող հիշել, քանի օր հետո արձագանքեցին։ Ինչպես եք վերաբերվում այս նախաձեռնությանը։ Շատ լավ, շատ լավ։ Երբեմն է այսքան մոտիկ երկրի ղեկավարների հետ չենք շփվել, առիթ չենք ունեցել նման միջոցառումների մասնակցելու։ Դուք աշխատում եք որևէ տեղ։ Այո։ Որտեղ։ Կոնֆիդենցիալ է։ Ամեն դեպքում ոչ պետական պաշտոնյա չեմ։ Իսկ ավելի շատ երաժշտություն կուզեիք Փաշինյանը ձեզ համար նվագեր։ Բազմաժանր։ Օրինակ կնշեք որը։ Չէ, չեմ կարող։ Բազմաժանր։ Իսկ որ նախարարի կուզեք որ երգեր ձեզ համար։ Այ չեմ կարող ասել։ Օրինակ Ավանեսյան այսօր պարելու է։ Ուրախ եմ շատ։ Մենք էլ կմիանանք եւ կպարենք։ Իսկ ավելի շատ երաժշտության համար եք եկել Նիկոլ Փաշինյանի։ Եվ իհարկե, քանի որ հրավերքը հենց Նիկոլ Փաշինյանի կողմից էր, էլ ավելի մոտիվացվեցի եւ եկա։ Որտեղ նման առիթ երբեմն, նորից եմ շեշտում, ոչ մի ղեկավարության ժամանակ մենք նման առիթ չենք ունեցել այսքան մոտիկից մասնակցելու, միջոցառումներին գնալու։ Իսկ սովորել եք արդեն Նիկոլ Փաշինյանի ստեղծագործության հիման վրա այդ երգը, որ Չէ, չէ, չէ։ Քանի որ դրա Չէ։ Այսօր կընտրենք։ Դուք, անկեղծ ասած, աշխատանքից եմ գալիս եւ հենց աշխատանքային այդ հագուստով եմ, ինչ որ դրես կոդ, ինչքան գիտեմ, չկա, որքան որ գիտեմ։ Շնորհակալ եմ։